Արցախի ստորաբաժանի ներկայացման իրականացնում են պատժիչ գործողություններ վարպետորեն խոցելով հակառակորդի բոլոր թիրախները։ Ոգին մարտական բարձր է, կարողությունը նույնպես, եւ այս պահին մեր երիտասարդները կարողանում են գերազանց իրականացնել իրենց առջև դրված մարտական առաջադրանքը։ Պատրաստ։ Ուշադի։ Ուշադի։ Համազարկով։ Համազարկով։ Կրակ։ Կրակ։ Նորմալ է սա, թող հանգստանան։ Համփորձենք հասնենք իրենց էլի։ Ամենակարևորը դու խոհենք, վախենալու բան չկա ու առաջ են գնալու։ Հրաձգությունից հետո մենք արդյունքները իմանում ենք, վերելուծում ենք։ Եթե կա կարիք կա ուղումներ մցնելու, ուղումները մցնելուց հետո նոր շարունակում ենք մնացածը։ Տասնյակներով մեր մոտ իրենց տեխնիկան է արգրավում, այսպես ասած։ Եվ իրենց տեխնիկայով մենք մարտը վարում ենք իրենց դեմ, որը որ մեզ մոտ շատ լավ է ստացվում։ Գալիս են բարձր տրամադրությունով, մարտական ոգին արդեն բարձր վիճակում, մեր ժամկետային զինվորները ուրախանում են դրանից։ Մեկի հորեղբայրն է, մեկի քերուորդին է։ Աղին ջերմ թե բարևներ, թե իմանա որ ամեն ինչ նորմալ է։